1.5 միլիոն Vivaro նարդու զարիվերու, կաղա նարդու կեշ խաղերը, Vivaro։ Ողջույն, դուք դիտում եք առաջին լրատվականը, ես Ժիրայր Ոսկանյանն եմ, տաղավարում ենք Քաղաքացու որոշում կուսակցության գործադիր մարմնի անդամ Հայկ Սահակյանը, Հանուն Հանրապետության կուսակցության ղեկավար մարմնի անդամ Արտաշես Խալաթյանը։ Բարի օր։ 5 տարի առաջ 2016 թվականի ապրիլի 2-ին Ադրբեջանը լայնածավալ ռազմական գործողություններ սկսեց Արցախի ուղղությամբ, քարորիա պատերազմի մասին է խոսքը։ Քարորիա պատերազմից հետո շատ խոսվեց բանակի վերափոխման, մեր մոտեցումների վերափոխման ու մեր խնդիրների վերհանման, հետևություններ անելու, դասեր քաղելու, հա, այսպես բառեր, որոնք արդեն ականջին այնքան էլ հաճո չեն հնչում։ Սրանից ընդամենը 4.5 տարի կամ մոտ 5 տարի անց մենք ունեցանք արդեն այնինչ ունենք, հա, 2020-ի պատերազմը։ Այնուամենայնիվ, որ թե մենք դիտարկենք, որ քարորիա պատերազմը եւս ազդակ էր հնարավոր նման հետագա հանգուցալուծման կամ զարգացումների համար, ինչու մենք չկարողացանք ճիշտ հաշվարկներ իրականացնել, ինչու մենք չկարողացանք նոր իրողությունների պայմաններում կատարել աշխարհաքաղաքական, ռազմաքաղաքական ճիշտ հաշվարկներ, ինչու չկարողացանք ի վերջո այն դասերը, որն իբրև թե քաղել էինք եւ հետևություններ էինք անում, դրանք ռեալիզացնել, որպեսզի այսպես ասած չհասնեինք այսօրվան։ Շատ կարևոր եւ տեղին հարցեր եք բարձրացնում։ Այդ մասին հանրությունը երկար ժամանակ խոսում էր հենց ապրիլյան պատերազմից։ Ապրիլյան պատերազմը ի վերջո այս վերջի, հա, այս մեր պարտված պատերազմի նախերգանքն էր։ Եվ մենք որպես պետություն, որպես հանրույթ, այդպես էլ չկարողացանք ոչ մի նախ ձեր բարձրաձայնած խնդիրներից որևէ մեկը չկարողացանք լուծել եւ մինչեւ վերջ հասկանալ եւ ոչ միայն որպես հանրույթ, այլև պետական ինստիտուտներ, հա, որպես այդպեսին, նրանք չկարողացան տալ այդ հարցերի պատասխանը, թե ինչու Ադրբեջանը մեկ էլ որոշեց, որ հարձակվի։ Այդ որտեղից այդ դաբրոնը, այդ միջազգային կամ հյուսիսային մեր դաշնակցի, ասենք, կողմից այդ ինչու էր նա այդպես զինվում, բանակը ինչու պատրաստ չէր, այսինքն մի շարք հարցեր կան, որոնց պատասխաններ մենք այդպես էլ չկարողացանք ունենալ, ինչու։ Որովհետև այն ժամանակվա կառավարող ուժը կամ իշխանությունը, այն ժամանակ իրենք իշխանությունը դեռ ժողովրդին չէր պատկանում, իշխանությունը սկսել էր ոչ թե պատճառները դուրս անել պարտության, այլ նա արդարանում էր, ասում էր, սա պարտված պատերազմ չէ, մենք հաղթել ենք 800 հեկտարը բան չի, դա ընդհանրապես տարածք է, Աղդամը մեր հայրենիքը չի եւ այլն, ինչ-որ sense բաներ էր ասում եւ ամենևին քննարկումը չէր տանում կառուցողական պրոբլեմները դուրս անելու, հա, այլ ընդհանրապես փորձում ենք կոծկել, ինչպես միշտ կոծկել, այդպես կոծկեցինք, մինչեւ հասավ դառը իրականություն, երբ որ մենք հասկացանք, որ մեր բանակը ընդհանրապես մեր ստրատեգիական, հա, մտածողությունը բանակաշինության մեր գեներալիտետի, հա, մտածողությունը հնացած է։ Մեր բանակը հնացած է, այո, նա մարտունակ է, այո, մեր զինվորները քաջարի են, ռազմի դաշտում հենց երևաց չէ, մենք զուտ մեր մարդկային, հա, զինվորի մարդկային ունակությունների որակների հաշվին մենք պայքարեցինք 44 օր, բայց երբ որ գալիս է, երբ որ Հերմես է թռչում, երբ որ Բայրակտար է թռչում, դու տանկի մեջ ընդհանրապես ինչ կարող ես անել, ինչքան քաջասիրտ է, ինչքան քաջարի լինում ես, կարող ես պարզապես թիրախ ես։ Այո, կարող ես շնահանջել, գնալ քաջասիրտ թիրախ ես։ Այո, գնալ, մահանալ, չնահանջել։ Հենց դրանով էլ պայմանավորված էր մեր այսչափ ծանր կորուստները, մեր զինվորները, մենք չենք ուզում պարտվել, պայքարեցին, մահացան։ Բայց լավ, տեսեք, դուք նշում եք, որ նախկինները ասում էին, արդարանում էին, հա, որ դա հաղթանակ էր, ոչ թե պարտություն, 800 հեկտար այս էր, այն չէր, ու այսպես շարունակ, հետո բայց իշխանափոխություն տեղի ունեցավ եւ իշխանությունները շարունակեցին այդ տրամաբանությունը։ Մենք փորձում ենք հասկանալ, թե խնդիրները որտեղ են եղել, ինչը պետք է մեզանում փոխվի, բայց քաղաքական էլիտաները մեկը մյուսին հաջորդելով շարունակում են հանրության նաև բթացնել այդ ստանդարտ նախկինների թողած, հա, տրամաբանությունը, պարտություն էր թե հաղթանակ էր, հանձնաժողով են ստեղծում ազգային ժողովում եւ մեկնաբանությունները դա է, սա պարտություն է թե հաղթանակ է եւ որոշում էին ով է առհասարակ հաղթող, ով պարտվող ու նման ցածր, հա, խոսակցություններ, այդ հաղթանակը եւ պարտությունը ի վերջո մենք պետք է տարիների ընթացքում հասկանայինք դա հաղթանակ էր թե պարտություն էր, ինչպես այս պարտության հետևանքները դեռ մենք զգալու ենք հետագայում, չէ՞։ Ինչու իշխանությունները շարունակեցին այս մանկամիտ տրամաբանությունը հաղթանակ է թե պարտություն է։
Ես կարծում եմ, որ 2016 թվականի քառորյա պատերազմը չպետք է տարանջատել անցյալ տարվա Արցախյան, կարելի ասել, երրորդ պատերազմից, որովհետև դա մի աշխարհաքաղաքական զարգացումների շղթա է եւ ըստ էության դա նախորդ ավելի քան 20 տարվա ուրեմն ոչ ճիշտ արտաքին քաղաքականության եւ ուրեմն նաեւ ռազմական քաղաքականության, պաշտպանական քաղաքականության արդյունք է։ Այսինքն ըստ էության Արցախյան ուրեմն հարցը դրված էր կոնցեպտուալ սխալ եւ հեղեղուկ հիմքերի վրա, իսկ ակնհայտ է, որ պատերազմը դա եւս քաղաքականություն է, պարզապես դիվանագիտական քաղաքականությունից անցում է կատարվում, այսպես ասենք, ռազմական ուղղակի քաղաքական պարտադրանքի, երբ խոսելու բան այլևս դիվանագիտական գետնի վրա չի մնում։ Երբ մենք նայում ենք այն ուրեմն իրար հակասող կոնցեպտները, որոնց վրա հիմնված է եղել Արցախյան հարցի մեր ընկալումը, մենք հասկանում ենք, որ որևէ բան չի արվել, թերևս 1994 թվականից սկսած մինչև 2018 թվականը Արցախյան առաջին պատերազմում մեր հաղթանակը կապիտալիզացնելու ուղղությամբ ոչ ներքին քաղաքականությունում, ոչ ներառյալ պաշտպանական մեր կարողունակության բարձրացումը, ոչ էլ հատկապես արտաքին քաղաքականությունում։ Երբ դու 1989 թվականին համատեղ Լեռնային Ղարաբաղի եւ Շահումյանի եւ Հայաստանի գերագույն խորհուրդները ընդունում են որոշում համատեղ ուրեմն Արցախի Հայաստանի հետ միավորվելու մասին, հետո բայց 1991 թվականի դեկտեմբերի 10-ին դու ունենում ես հանրաքվե, որով Արցախի ժողովուրդը փաստացի անկախություն է ձեռք բերում Հայաստանից, որովհետև 89 թվականին դու միասնական պետություն։ Այո, ումից ես դու անկախություն Արցախից ընտրված պատգամավորներ։ Ուրեմն դրանից հետո դու պատերազմում ես, 1994 թվականին կնքում ես զինադադար ու դրանից հետո սկսում ես փաստացի միակողմանի զիջումների մասին բանակցել եւ հանուն ճշմարտության պետք է ասել 1998 թվականին ավարտվեց թեկուզ գուցե խոտելի թեկուզ սխալ, բայց ինչ որ քաղաքական ուրեմն հանրության հետ գոնե հանրությանը հայտնի քաղաքական միգից, երբ փաստորեն Լևոն Տեր-Պետրոսյանը փաստացի ներկայացրեց իր տեսլական Արցախյան հարցի շուրջ հեռացավ, այսինքն ունեցավ քաղաքական խիզախություն իր տեսակետը հայտնելու եւ նաեւ ունեցավ քաղաքական կամք հեռանալու, բայց 98 թվականից սկսվեց արդեն այսպես ասենք աճպարարության եւ բացարձակ այսպես ասենք անհոդաբաշխ արտաքին քաղաքականությունը, երբ մենք բանակցել ենք, այո, մենք բանակցել ենք հնարավոր ամեն ոչ հայանպաստ փաստաթղթի շուրջ Արցախի եւ Ադրբեջանի կոնֆեդերացիա, Մեղրի փոխանակում նա ուրեմն Արցախի դիմաց, այնտեղ ուրեմն մադրիդյան սկզբունքներ, Կազանյան պլան եւ այլն, հա, եւ վերջում մենք ստացանք 2016 թվականի պատերազմ, ինչու, որովհետեւ ես կարծում եմ, որ Ադրբեջանը պարզապես արդեն այս 20 տարվա իր համար հաջողված մեր համար ձախորդ քաղաքականության արդյունքները ու պարզապես ուզում էր ստանալ եւ քանի որ անընդհատ այդ հետաձգման պարզունակ քաղաքականություններ տարվում եւ մի քաղաքական խմբից մյուսին այդ բեռը փոխանցելու պարզունակ պարզապես այս գործընթացներ գնան 16 թվականին պարզապես այսպես մեր արչեւ դրեցին հստակ պահանջ կամ հանձնումս կամ պատերազմ եղավ այդ պատերազմը մի կերպ Ռուսաստանին, չգիտես, պատմությունը ցույց կտա ինչ խոստումների դիմաց այդ պատերազմը կանգնեց, որովհետև ներկայացնել դա որպես մեր արտաքին քաղաքական հաջողություն, կրկին փարիսեցիություն, այդպիսի բան չկար։ Ես կարծում եմ, այդ որ թախանձագին լալա հառաջ ինչ որ բաներ, այսպես դիմում խնդրանքեր հյուսիսային մեր դաշնակցին մի կերպ պատերազմը կանգնեցնելու համար, իսկ այ 2018 թվականին եկած իշխանությունը ես դեռևս կդժվարանամ ասել կոնկրետ ինչ կարող էր անել, սակայն հստակ կարելի ասել ինչ պետք է չաներ, հա, օրինակ նախ եւ առաջ պետք չէր 2010
2020 թվականի հուլիսյան այդ իրադարձությունները ներկա բանանել այսպես ֆետիշացնել, հա, որպես հաղթանակ եւ սրել միջազգային իրադրությունը այն դեպքում, երբ դու դեռ չես ամրացել ոչ ներքին քաղաքական, ոչ արտաքին քաղաքական գետնի վրա, որպես այդ թափանիվը փորձես հետ պտտեցնել։ Դա մեկ, ես կարծում եմ, որ ճիշտ չէր ամբողջ մեր իշխանական էլիտայի մակարդակով թմբկահարել Սևրի պայմանագրի հարցը կրկին ոչ թե նրա համար, որ ես դեմ եմ այդ պայմանագրին, այլ որովհետև կարծում եմ պատե չէր, այսինքն կարծես իշխանությունը Թավշյա հեղափոխությունից հետո, այսպես ասած, ոտքերը ամպոտ էին եւ թերևս գերագնահատվեց Թավշյա հեղափոխության որպես քաղաքական գործոնի նշանակություն։ Այսինքն պետք էր մի այնպես անել, որ գոնե մենք միջև հաջորդ ընտրական ցիկլ պատերազմ չունենային, որպեսզի հնարավոր լիներ այդ արատավոր ժառանգությունը փորձել փոխակերպել, թեպետ ես չգիտեմ, հնարավոր էր արդյոք այլևս փոխակերպել, թե ոչ։ Լևոն Տեր-Պետրոսյանը որոշակի դիտարկումներ ներկայացրեց, հիշեցնելով, թե ինչպես ինքը ժամանակին պնդել է եւ այլն, որ հակամարտության լուծման բանալին գտնվում է Մոսկվայում, սակայն մենք տեսնում ենք սրան զուգահեռ, որ պարբերաբար Հայաստանի բոլոր իշխանությունները թմբկահարում էին Մինսկի խմբի չփոփոխելիության կամ այդ ձևաչափում հարցի բանակցային գործընթացի վերջո ինչ-որ արդյունքի բերելու անհրաժեշտության մասին եւ նշում էին, որ սա Հայաստանի համար Մինսկի խումբն է հենց լավագույն ձևաչափը, այսպես ասած հայանպաստ, հա, ձևաչափը։ Ու սրան զուգահեռ մենք տեսնում ենք, որ Հայաստանը տարեցտարի ավելի խորն էր ինտեգրվում ռուսական, այսպես ասած, գործոնի մեջ, մեզանում գերակա դարձավ Ռուսաստանը եւ հիմա այս պատերազմից հետո առավել եւս, հա, ավելի խոր ինտեգրացիայի մասին են խոսում։ Հիմա կարող ենք հետեւություններ անել այստեղից, որ Հայաստանի բոլոր քաղաքական էլիտաները հասկանում էին, որ բանալին Մոսկվայում է հակամարտության լուծման, հետեւաբար դա է պատճառը, որ Հայաստանը այսօր այսքան խորը ինտեգրվել է, բայց դա էլ կարծես չի օգնում։ Նախ սկսենք այդ բանալի բառից, հա, էլիտա բառն եք դուք կիրառում, ես ուզում եմ ասել, որ մենք էլիտա երբեք չենք ունեցել, ոչ քաղաքական, ոչ մշակութային, հա, ոչ որևէ էլիտա մենք չենք ունեցել, ցավոք սրտի։ Ինչու, որովհետև էլիտան դա այն մարդիկ չեն, ովքեր ուղղակի փողկապը կապում են, անստում են ինչ-որ պաշտոնի, ասենց հերոստացույցից հա մեզ դիմում են ինչ-որ բաներ են ասում։ Էլիտաները դրանք հանրության, պետության զարգացման ուղենիշեր են որոշում տասնամյակներ, հարյուրամյակներ առաջ, հա, դրանք նպատակներ են դնում։ Մենք դուք տեսել եք որևէ նպատակադրող քաղաքական գործիչ մեր այս վերջին իրողությունների մեջ, հա, վերջին 30 տարվա մեջ ես չեմ տեսել այդպեսին, հա։ Մի անգամ փորձեց հետհեղափոխական Հայաստանում Նիկոլ Փաշինյանը ինչ-որ նպատակներ դրեց, բայց հանրությունը ծաղրի ենթարկեց, որովհետև դրանք այդքան էլ իրականանալի բաներ չէին, իրատեսական, հա, իրատեսական չէին։ Բայց այդ մարդիկ դուք ճիշտ եք, իրենց հորջորջում են էլիտաներ, առանց հասկանալու այդ բառի իմաստը։ Դրա համար նման ծանր իրավիճակների առջև են կանգնում, հա, ի վերջո։ Բայց հիմա անդրադառնանք հարցի բուն էությանը։ Դուք ճիշտ եք, այո, երբ մենք մեր ամբողջ իմանալով հանդերձ, որ այդ բանալիները Ռուսաստանի ձեռքում են, Մինսկի խմբին մենք ինչ ենք ուզում Մինսկի խմբում լինի այդ հարցը քննարկվի Արցախյան, որովհետև այնտեղ քիչ թե շատ հնարավորություն կար Ռուսաստանի միայնձնի այդ որոշում կայացնելու process-ը բալանսավորել, այնտեղ Ռուսաստանից բացի կային նաև Ֆրանսիան եւ Ամերիկան, բայց այդ հնարավորությունը ունենալով հանդերձ, այդ դիվանագիտական խողովակը ունենալով հանդերձ, մենք ամբողջ տնտեսությունը, ամբողջ ռազմական ոլորտը, ռազմարտունաբերությունը ընդհանրապես պաշտպանության ոլորտը հանձնեցինք Ռուսաստանին եւ մենք անդառնալի, չասեմ լավ անդառնալի, բայց շատ լրջագույն կախվածության մեջ մենք ինքներս մեզ գցեցինք Ռուսաստանից, հետեւաբար ինքը դարձավ ոչ միայն այս կոնֆլիկտում, այլև տարածաշրջանում հարց լուծող միակ լրջագույն գործոնը։ Բայց հարցը մեր օգտին չլուծվեց։ Որովհետև երբ որ դու քո բոլոր հնարավորությունները տալիս ես ինչ-որ մեկին հուսալով, որ նա մեր բարի գեղեցիկ աչքերի կամ բարի աչքերի համար ի օգուտ մեզ, ի նպաստ մեզ որոշում է կայացնելու, պարզվում է, որ չէ, այդ մարդը որոշում է կայացնելու այնպես, ինչպես ինքն է ցանկանում։ Մի հատ հիմա շատ դիպուկ օրինակ կա, այս ընդհանրապես վերջերս մեկ շաբաթ կլինի երևի Իրան-Չինաստան այս հարաբերությունների մեջ երևի տեսել եք, որ 400 միլիարդ դոլար, 400 միլիոն 400 միլիարդ։ Չէ, 400 միլիոն դոլարի կարծում եմ
Թե 400 միլիարդ, այո, ճիշտ եք։ 25 տարվա մեջ 400 միլիարդ դոլարի ներդրում են խոստացել, արդեն պայմանագիրը կնքվել են եւ այլն ոլորտներն են նշվել, որոնց շուրջ սա շատ կարեւոր է։ Ոլորտները հստակ նշվել են, որտեղ 25 տարի նրանք որպես դաշնակից պետություններ ինչպես են տեսնում զարգացումները եւ այլն, չէ՞, եւ նավթի հետ Չինաստանը երաշխիքներ է տվել Իրանին, որ իր նավթը անկախ այն բանից, որ համաշխարհային էմբարգո է, չէ՞, տիրելու, իր նավթը գնելու, այսինքն երաշխիք է տալիս, այդ նավթը այլևս կոպիտ ասած հրճակել է իրենը, եւ մենք հենց դեռ շանս կունենանք տեսնել, թե ինչպես է Չինաստանը իր շահերը պաշտպանում։ Եվ իրանական կողմից ես նայում եմ Իրանում ներքին քննարկումներ լինում են, այնտեղ նաև 5000 հոգանոց անվտանգության աշխատակիցներ են արդեն չինական գալու Իրանում ներկայացված են լինելու, կոպիտ ասած ռազմաբազա է ունենալու Իրանում եւ Իրանում ներքին քննարկումները, որ մենք նայում ենք, ասում ենք շապից ավելի ենք թույլ տալիս չինացիներին, մենք պետք է հասկանանք որտեղ է մեր ինքնիշխանության սահմանը, բան այլևս, այսինքն դեռ ներսում քննարկում կա այդ մասին, բողոք կա, հասկանում բարձրաձայնում են եւ դա այն ու դա շատ բարձրաձայն sense հանրային կերպով քննարկում է այդ հարցը եւ դա այն պարագայում, երբ որ Իրանը շատ հեռու է դեմոկրատական պետություն լինելուց հանդերձ, չէ, բայց մեզ հրճակել ենք ամենադեմոկրատը Եվ մենք վախենում ենք խոսել Ռուսաստանի մասին, Ռուսաստանի դերակատարության մասին եւ աշխատում ենք այլ լուր մնանք հանկարծ իրենք չիմանան, բաս էս կոծք ենք խնդիրը բան, բավոր հանկարծ իմանան, ավելի վատ լինի։ Տեսեք Շշուկով ենք խոսում, մարդ չիմանա հանկարծ։ Ասեք սա ինչ Պասիկրետով սիմուսվետ, էլ։ Սա ինչ մոտեցում է, սա անլուրջ մոտեցում է։ Սա մեր քաղաքական տգիտության մասին է խոսում, որպես հանրություն, որպես պետություն, սա շատ լուրջ եւ պետական ինստիտուտները չեն աշխատում։ Իսկ այնտեղ դա ոչ թե դա խոսում է այն մասին, որ Իրանը ավելի դեմոկրատ է, քան թե մենք, այնտեղ խոսում է, որ դա պետական կառավարման ինստիտուտները գործում են, ավանդույթները գործում են, ասենք, դրա համար ինքը լուրջ պետություն է, իր հետ ավելի լուրջ են վերաբերվում, իմիջիալս Չինաստանն էլ այդ մասին ակնարկեց, երբ որ ասեց մենք այս պայմանագիրը կնքում ենք մի պետության հետ, որտեղ մեկ զանգով որոշում բանը ճակատագրական որոշումները չեն կայացվում, էլի, ինձ թվում է եւ նաեւ մեզ են այստեղ ակնարկում, երբ որ մենք հիշում եք Չի բացառվում։ Երկար տարիներ Եվրոասոցիացիան ուղղությամբ ամբողջ պետությունը ռեսուրսը դրած էր, որ գնում ենք դեպի Եվրոասոցիացիա, մեկ է հոպսանք եւ մենք հայտնվեցինք ԵԱՏՄ-ում։ Դա եւս բայց բացատրում էին անվտանգությամբ։ Ախր տեսեք, դա բացատրում էին այո։ Չգիտես ինչ ասես, հետ ես ասում։ Միշտ ասում ես անվտանգություն։ Մեզ անվտանգություն ասելով, մեզ փորձում են էլի կոծկել, որ դուք չգիտեք, այ բան, չէ՞, ինչպես իմ գործընկերը խոսեց, մինչև 90 թվական, 98 թվականը գոնե քիչ թե շատ այդ անվտանգության հարցերը գոնե թափանցիկ էին։ 98-ից հետո մենք մտանք մի հատ մութ փուլ։ Երբ որ ասում են, այդ ինչ է կա, դուք չգիտեք, մենք գիտենք, մենք ձեր փոխարեն բանակցում ենք, մենք լավ բաներ ենք բանակցում, հետո պարզվեց ինչ լավ բան, եղբայր, բանակցում էին ընդամենը երբ ժամկետների մասին, որ ինչ բանը 6+1, 5+2, հա, երբ են հողերը տալու։ Եթե դու 20 տարի բանակցում ես, թե հողերը երբ ես տալու, ի վերջո մի օր տալու ես, չէ՞։ Բայց գալիս են ստեղ ասում են, մենք ոչ ֆիզիկական ենք, հող չենք տալու, մենք գրավելու ենք, մտնելու ենք Բաքու, չենք խմելու։ Հիմա նույն բանը կատարվել է, հեղափոխությունից հետո նույն բանը կատարվել է։ Ֆիզիկական էին կապիտուլյացիայից հետո խոսում են բարիդրացիության, շուտ հարևանության մասին։ Այստեղ ես համաձայնելով ընդհանուր առմամբ գործընկերոջից հետ մի քանի նկատառում անեմ, նախ նաև քաղաքագիտության մեջ էլիտան երկու տերմինով է հասկացվում, ընտրախավ եւ վերնախավ։ Ընտրախավը դա երբ որ որոշակի սելեկցիոն մեխանիզմ է գործում կամ ժողովրդավարական կամ անգամ ոչ ժողովրդավարական, բայց որոշակի սելեկցիոն մեխանիզմ եւ վերնախավը դա այսպես ասենք ուժի կամ այլ հանգամանքների բերմամբ հասարակության, այսպես ասենք բուրգի վերնամասում հայտնված անձինք են, որոնք սակայն իրենց բնույթով փաստացի ընտրախավ էլիտա չեն հանդիսանում, այսինքն դե ֆակտո պարզապես նրանք այսօր որոշակի ներքին եւ արտաքին հանգամանքների բերմամբ հասել են իրենց կարգավիճակին, այսինքն կոպիտ ասած չեն վաստակել դրա սոցիալական լեգիտիմությունը որևէ կերպ։ Մենք այո 98 թվականից սկսած առ 2018 թվականը մենք նման ճակերտավոր էլիտայի հետ գործ ունեինք եւ այստեղ այ գործընկերս նշեց Իրանը, տեսեք, որպեսզի երկրի ներսում լինի պետականության հիմնադրույթների մասին դիսկուրս, անգամ անհրաժեշտ չէ որ այդ երկիրը լինի ժողովրդավարական։ Պետք է պարզապես երկրի էլիտան, հենց իրական էլիտան, որոշակի սոցիալական լեգիտիմ սելեկցիոն մեխանիզմի հիման վրա ձևավորի։ Կարող է դա լինել օրինակ, չգիտեմ, արք-թագավորական ընտանիք, կարող է լինել ազնվականություն, չգիտեմ, զինվորականություն եւ այլն եւ այլն։
բայց ինչ որ սոցիալական լեգիտիմություն ունեցող եւ պետականության կոդ, այսպես անկախ պետականության կոդ կրող որոշակի խումբ լինի կամ ասենք անգամ էլիտա կոնտրէլիտա, որոնք որ այո պետականության հիմնադրույթների շուրջ կարող են խթանել նաև հասարակական դիսկուրս, անգամ այնպիսի ոչ ժողովրդավարական երկրում, ինչպիսին Իրանն է։ Դուք ինչու, եթե ընդունենք Հայաստանի դեպքում իշխանությունները օբյեկտիվ ինչ-ինչ պատճառներով ելնելով չեն կարող հիմա ուղիղ նման դիսկուրսներ բացել, նույն ընդդիմությունը ինչի համար է։ Ինչու ընդդիմությունը չի բարձրացնում նման հարցադրումներ, չի արձագանքում տարատեսակ զարգացումների, որոնք ուղիղ կապված են Ռուսաստանի կամ ռուսական զենքի հետ, տպավորությունը, որ հայաստանյան ընդդիմությունը մեծապես ազդվում է հենց հյուսիսից։ Եթե մենք ընդդիմության մասին խոսում ենք փողոցում մի քանի ամիս շարունակ, նաև խորհրդարանը դե խորհրդարանում կա մի շատ մեծ խմբակցություն, կոնկրետ Բարգավաճ Հայաստանը, որը իր ռուսամետ քաղաքականությունը չի էլ թաքցնում։ Ընդ որում ես այստեղ մի շատ կարևոր հանգամանք էլ կա, երբ այո, ԵԱԿ Մինսկի խմբի մասին խոսվում էր, օրինակ Տեր-Պետրոսյանը ընդհանուր առմամբ այսօրվա ձևավորված իրականությունը ճիշտ է գնահատում, բայց մի վերապահումով նա կտրում է կոնտեքստից այսօրվա մեր ուրեմն ԵԱԿ Մինսկի խմբի անհաջողության պատճառները։ Իսկ պատճառը հետևյալն է, երբ որ դու ԵԱԿ Մինսկի խմբի ֆորմատով գնում ես հակամարտության կարգավորման այդ բանակցային գործընթացի մեջ ես մտնում, դու պետք է նաև քո արտաքին քաղաքական գետնի վրա փաստացի այդ ԵԱԿ Մինսկի խմբի անդամ պետությունների հետ էլ վարես նման բալանսավորված քաղաքականություն, որպեսզի կարողանաս իրենց միջնորդական առաքելությունը որոշակիորեն սնես ինչ որ ռեսուրսներով, հա, այսինքն դա ինչ է նշանակում, կոպիտ ասած դա նշանակում է, որ դու Ֆրանսիա եւ ԱՄՆ-ի հետ առնվազն, իսկ Ֆրանսիան դա Եվրամիության ոչ պաշտոնական մանդատն է, այդ բանակցային ձևաչափում դու պետք է որոշակի պարզ հասկանալի, ընթերնելի, ուրեմն ինչ որ ստրատեգիական հիմքերի վրա դրված քաղաքականություն վարես, այդ թվում նաև տնտեսական մասում, բայց երբ որ դու քո ամբողջ տնտեսական ակտիվները, քո ամբողջ ընդերքը ուղղակի կամ անուղղակի հանձնում ես ԵԱԿ Մինսկի խմբի անդամ պետություններից որևէ մեկին ակնկալել, որ ԵԱԿ Մինսկի խմբում մյուս երկու պետությունները կարողանալու են կամ ոչ պակաս կարևոր է ցանկանալու են ուրեմն վարել այդ հավասարակշռված քաղաքականությունը, դա կրկին քաղաքականությունը ինչ որ միֆական կամ չգիտեմ ինչ ձևաչափով պատկերացնելն է, կամ որ մենք որ հայ ենք, մենք որ առաջի քրիստոնյա պետությունն ենք, մենք որ այսքան եկեղեցի ու հուշարձան ունենք, մեզ պետք է այսպես ուղակի գլուխներս շոյեն եւ ասեն դե մի կողմ թողնենք ամբողջ աշխարհակաղակական իրողությունները, Հայաստանին պետք է օգնել, կամ ինչի պետք է օգնել, իսկ հնարավոր չէ, որ մենք այնպես մեզ դիրքավորենք, որ մեր կարիքը զգան, այլ ոչ թե ուղակի օգնեն։ Իրենք էլ կարող են ասել մեր օգնությունը այս է, տեսեք, քանի որ դուք առաջի քրիստոնյա պետությունն ենք, մենք օրինակ չենք թողնում, որ դուք բնաջնջվեք։ Այդ է մեր օգնությունը։ Կամ փչացած Իսկանդեր ենք ուղարկում։ Հա, օրինակ, կարող ենք ընդհանրապես չօգտագործել, այդ 10%-ել չկրակ է։ Այսինքն խնդիրը նա է, որ մենք նաև ԵԱԿ Մինսկի խմբի ամբողջ իմաստը չէինք հասկանում։ ԵԱԿ Մինսկի խումբը ոչ թե այն 3 դիվանագետներն են, որոնք նստում են այդ սեղանի շուրջ, այլ ԵԱԿ Մինսկի խումբը դա այն 3 պետություններն են, որոնց ներկայացնում են այդ դիվանագետները եւ նրանց այդ արցախյան այս կոնտեքստից դուրս դու պետք է վարեիր որոշակի քաղաքականություն, որոշակի փոխադարձ հետաքրություններ ու շահեր ունենայիր, որպեսզի իրենք շահագրգռված լինեին բալանսավորել նաև քո շահերը եւ թույլ չտալ որպեսզի օրինակ Ադրբեջանի շահերը գերակային։ Եթե մենք նայում ենք Ադրբեջանը բավական ըմտորեն դա անում է։ Այսօր նույն Զանգելանում, նույն Կուբատլուում նա մի անգամից այդ ենթակառուցվածքների վերականգնման ծրագրերը տվել է անգլիացիներին, հանքավայրերը տվել է անգլիացիներին, վերակառուցման ծրագրերն էլ տվել է ֆրանսիացիներին։ Այսինքն փաստացի ինքը ստեղծել է մի իրավիճակ, երբ վաղը անգամ դու փորձես ինչ որ եթե այնքան ուժեղ լինես ինչ որ քո անվտանգությունը ապահովելու համար ինչ որ օպերացիա անես զինվորական, դու կարող ես անգամ լրջագույն խնդիր անգամ չի բացառվում, որ Մեծ Բրիտանիան զինական ուժով էլ օգնի այս դեպքում Ադրբեջանը, դու կոնկրետ հարվածելու ես իր կողմից շահագործվող ուրեմն հանքավայրերին։ Իսկ մեզ մոտ կամ ռուսներն են շահագործում մեր հանքավայրերը կամ ռուսահայ օլիգարխները, որը գրեթե նույն բանն է։ Այսինքն դու որևէ կերպ արտաքին աշխարհին հետաքրքրություն քո հանդեպ չես ներկայացել, էլ չասած որ Իրանի հետ էլ 20 տարի է դու
կորսված հնարավորություններ ունեցել, որոնք կորցրել ես։ Լավ, այդ դեպքում ինչպես ենք բացատրում հիմա հասկանալով այս բոլոր խնդիրները, տեսնելով թե ինչ տեղի ունեցավ մեզ հետ, այս շոկային իրավիճակը ինչ-որ ձևով փորձելով թոթափելով, նախանշելով թե հետո ինչ է լինելու առհասարակ Հայաստանի մեր պետականության հետ, մենք միևնույն է շարունակում ենք ավելի խորը ինտեգրվել։ Ասում ենք Աստված ելքեշ բեթալից ազատի, այդ ենք ասում։ Տգիտությունը սահմաններ չի ճանաչում։ Տեսեք, մարտնչող միջակություն։ Այո։ Տեսեք, Հայաստանում կար ռազմաբազա ռուսական, դա երկար տարիներ նշվում էր, որ դա մեր անվտանգության երաշխիքն է, երբ որ պետք եկավ այդ ռազմաբազան, երբ որ պետք էր ի օգուտ մեզ հասկանում եմ այդ իրավական բան, ռուսական կողմը որ տենց անդադ չարչրկում է, չէ, մենք Արցախի հետ չունենք, Հայաստանի հետ ունենք, բայց Հայաստանի վրա որը չաշխատեց, որը արդյունավետ չգործեց համենայն դեպս, մեր օդի հետ էր լրջագույն խնդիրները։ Բացի այդ, Հայաստանի տարածքին հարված եղավ, ամբողջ աշխարհը ֆիքսեց, Ադրբեջանը ֆիքսեց, Հայաստանը աղաղակում էր, որ Հայաստանի սահմանին, հարված եղել է, ռուսական կողմը ասեց մենք հանձնաժողով պետք է ուղարկենք, որը պետք է ուսումնասիրի, այդ հանձնաժողովը տենց էլ չիմացանք, ուսումնասիրեց, եկավ, չեկավ, անգլիական ասացված, ուզում ես թաղես մի հատ, ստեղծիր հանձնաժողով։ Բարձվի այդ սահմանը իրականում Ադրբեջանինն էր։ Այո, տեսեք, բայց խնդիրը դրանում չէ։ Այդքանը իմանալով հանդերձ, այդ ամեն ինչը տեսնելով հանդերձ, հետ 5000 զոհ տալով հանդերձ, ջախջախիչ պարտություն կրելով հանդերձ, մեր քաղաքական, ինչպես դուք եք ասում, էլիտայի ներկայացուցիչները, ազգային ժողովում ներկայացված ընդդիմադիրները ասում են, բերեք էլի ռազմաբազաներ ռուսական, ավելացնենք։ Ես ասում եմ, եթե ամեն մի քաղաքի շուրջ, հա, ամեն մի գյուղի կողքը մի հատ ռազմաբազա բերես դնես ռուսական, դրանից Հայաստանի անվտանգությունը չի ավելանալու։ Հասկանում եք, ռազմաբազան չի որոշում այդ անվտանգությունը, պետք է հասկանալ, այդ ինչպես է կատարվում, որ Ռուսաստանը շատ ավելի արդյունավետ Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ է աշխատում, քան թե մեր հետ։ Ինչու՞մ է խնդրեմը, ինչու՞մ է խնդիրը։ Մենք այդ դրան չենք, դրա մասին չենք խոսում։ Այնտեղ դրանից արդյունավետությունը բխում։ Միգուցե, բայց այդ հարցը պետք է քննարկվի եւ հասկացվի, չէ՞, հենց այդ է, որ դրա մասին պետք է խոսենք։ Բայց դրա մասին խոսելու փոխարեն մենք ասում ենք ավելի խորը մտնենք Ռուսաստանի մտատեղը, ավելի շատ ռազմաբազաներ անենք, ավելի խորը ինտեգրվենք, ես չեմ հասկանում, այդ խորը դի որն է, գնանք Դա թողնենք գնանք Մոսկվայի շուրջ, ինչ անենք, դրանից հարց խորը եւ համապարփակ։ Այո։ Բայց ասեմ մի բան ուղղակի լրացեմ զուտ միջազգային իրավունքի տեսանկյունից, որ ցույց տան, որ եթե կլիներ քաղաքական կամք եւ քաղաքական մտածողություն, այնպես չէ, որ միջազգային իրավունքը այսպես կոնստանտաների վրա է հիմնված, ինքը այսպես առանձնական երևույթ է։ Օրինակ նույն գոյություն ունի ագրեսիայի բնորոշման վերաբերյալ ուրեմն ՄԱԿ-ի համապատասխան ռեզոլյուցիա, որտեղ ագրեսիայի բնորոշումն է տված եւ նաեւ նշված է, որ ագրեսիայի զոհ կարող են դառնալ նաև չճանաչված պետություններ, այսինքն դա միջազգային ճանաչում պետք չէ, որպեսզի որևէ պետական կազմավորություն ճանաչես ագրեսիայի զոհ եւ գոյություն ունի responsibility to protect, այսպիսի մի միջազգային սովորութային նորմ, այսինքն պաշտպանելու պարտականություն, երբ եթե դու տեսնում ես, որ կա հումանիտար ճգնաժամ, մարդու իրավունքների հիմնարար խախտումներ, էթնիկ զտումներ եւ այլն, պետությունը անգամ կարող է զինված կերպով միջամտել այդ պատրվակով, որ դու պաշտպանում ես օրինակ մարդկանց հիմնարար իրավունքները, այսինքն եթե Ռուսաստանը ուզեր, եթե մենք այդպիսի քաղաքականություն վարեինք, միշտ կան հիմքեր միջամտելու։ Իսկ եթե դու չես ուզում այդ հիմքերը տեսնես, դու իհարկե կարող ես ասել, սա իմ պատասխանատվության գոտին չէ, սա ես հարց է առաջանում, իսկ ի վերջո ո՞րն էր քո պատասխանատվության գոտին, երբ օրինակ դու անգամ քո իսկ այդ հայտարարություն պայմանագրի դրույթներից դուրս այսօր սահմանափակումներ ես նախատեսում օրինակ Արցախ մուտքի։ Այո։ Եվ դու չես կարողանում անգամ դրան պատասխանել։ Այդ քո պատասխանատվության գոտին չի, դու ինչ ես տեսնում։ Զորքի ինչ գործ ունի այնտեղ։ Ասենք սրանք հարց են, ես Արցախի ղեկավարությունը նաև այսօր հանձինս Դավիթ Բաբայանի փորձելով երևի թե փրկել ռուսների դեմքը ասում է մենք եւ խաղաղապաներն ենք որոշում, այսինքն չեն ասում, որ խաղաղապաներն են որոշում, որպեսզի շատ չնեղվի հանրությունը, ասում են ես կխնդրեմ եզրափակել։ Դա շատ մի կարևոր հանգամանք է, անկերոջս հավելեմ ուղղակի, եթե միջազգային իրավունքի տեսանկյունից, հա, որ ասեց, եթե անգամ Արցախը ճանաչված չէ, բայց ագրեսորը ակնհայտ է, իսկ ագրեսոր պետությունների նկատմամբ կան
կան իրավական հիմքեր, նրան պատժելու համար եւ Հայաստանը այսօր այդ առումով շատ շահեկան դիրքերում է եւ մեր դիվանագիտությունը ոչինչ չի անում այդ առումով։ Դե գուցե մեծ եղբայրը։ Եվ իմիջիալոց մեր ամբողջ խնդրահարույցությունը մեր իրավիճակին է, որ չգիտես ինչու արտաքին գործերի նախարարության փոխարեն օմբուդսմենն է դրանով զբաղվում։ Շնորհակալ եմ զրույցի դիտարկումների համար։ Տաղավարում էին Հանուն Հանրապետության կուսակցության ղեկավար մարմնի անդամ Արտաշես Խալաթյանը եւ Քաղաքացու որոշում կուսակցության գործադիր մարմնի անդամ Հայկ Սահակյանը։ Շարունակեք հետևել մեր աշխատանքին։